Գրիշ, բազմաթիվ միջոցառումներ ես վարել։ Ինչ ես կարծում, ինչ է պետք, որպեսզի միջոցառումը շատ լավ անցնի։ Դե ամեն ինչ կախված է հանդիսավարից բնականաբար։ Չէ, իսկ եթե ավելի լուրջ, իհարկե շատ կարևոր է, գիտես թե ով է կազմակերպել դա։ Կազմակերպչից իհարկե շատ ու շատ բան է կախված։ Ուշադրություն դեպի էկրան։ Ոճի և նրբագեղության, շքեղության և ճաշակի համադրում։ Prestige Wedding Planner։ Հայկական բրենդ, որի ստեղծմամբ արդեն 13 տարի հայաստանյան միջոցառումներն ու հատկապես հարսանեկան արարողությունները տարբերվում են յուրատիպ ձևավորմամբ և դիզայնով։ Ընկերության հիմնադիր, գլխավոր դիզայներ Գայանե Խոջայանը մասնակցել է համաշխարհային ճանաչման մասնագետների վերապատրաստումների, արժանացել աշխարհահռչակ ֆլորիստիկայի մշակույթի արևելքն ու արևմուտքը միավորող վարպետ Դենիել Օստի ակադեմիայի դիպլոմի։ Յուրատիպ ոճի ու նրբագեղ դիզայներական աշխատանքների շնորհիվ Գայանե Խոջայանն ընդգրկվել է DWP համաշխարհային կոնգրեսի կողմից ընտրված աշխարհի լավագույն 100 հարսանեկան դիզայներների և կազմակերպիչների ցուցակում։ Գայանե Խոջայանի կողմից մշակված Prestige Trainings կրթական ծրագիրն ավարտել և հաջողությամբ մասնագիտական գործունեություն են ծավալում 110 շրջանավարտ աշխարհի ամենատարբեր երկրներից։ Հայաստանն առաջին անգամ շնորհիվ երիտասարդ դիզայների ներկայացվել է Թայլանդում կայացած Destination Wedding Planners կոնգրեսին։ 2 տարի անընդմեջ Գայանե Խոջայան հաղթող անունը հնչել է Լոնդոնում LTG Wedding Awards մրցանակաբաշխության շրջանակներում, ճանաչվելով Wedding Specialist of Year։ Հիմնադրելով հարսանիքների և միջոցառումների ձեռնարկատերերի ասոցիացիան, Գայանե Խոջայանը ձգտում է միավորել ոլորտի ներկայացուցիչներին, իրականացնելու համատեղ նախագծեր, նպաստելու ոլորտի զարգացմանը։ Գայանե Խոջայան, տարբերվող ձեռագիր ու ոճ, դիզայներական արվեստի առաջատար ներկայացուցիչ։ Դիզայներական արվեստի առաջատար ներկայացուցիչ անվանակարգում «Կոչումը կին. Ոսկե կոդ 2025» մրցանակը շնորհվում է Prestige Wedding Planner բրենդի հիմնադիր Գայանե Խոջայանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Prestige Wedding Planner բրենդի հիմնադիր, գլխավոր դիզայներ Գայանե Խոջայանին։ Իսկ մրցանակը կհանձնի Design Deluxe գրուպի համահիմնադիր ղեկավար, իմ լավ ընկեր, դիզայներ Գագա Ամատունի։ Հարգելիներս, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին այս կանանց մեծարման երեկոն կազմակերպելու համար։ Իհարկե շատ հաճելի է գնահատված լինել միջազգային հարթակներում, բարձրացնել մեր երկրի անունը, բայց շատ ավելի պարտավորեցնող եւ կրկնակի հաճելի է գնահատված լինել հայրենիքում, մեր սեփական երկրում։ Շնորհակալ եմ այս գնահատականի համար եւ հույսով եմ բոլոր ներկա կանայք, ովքեր հզոր են իրենց ոլորտներում, այդ լուման կներդնեն մեր երկիրը ոչ միայն Հայաստանում բարգավաճելու, այլ նաև արտերկրում մեր երկրի պատիվը եւ անունը բարձր պահելու գործում։ Եվ հատուկ շնորհակալություն մեր սիրելի Գագային, ով լավագույն դիզայներներից է եւ ինձ համար կրկնակի հաճելի է, որ այս մրցանակը հենց նա ինձ հանձնում։ Բարի երեկո բոլորին։ Շնորհավորում եմ բոլորին։ Ես Գայանեն երկար տարիներ ճանաչում եմ եւ մեծ պատիվ է ինձ նրան այս մրցանակը հանձնելու, որովհետեւ այո, վարկանիշը դա այն է, ինչը մեզ օգնում է բոլորիս ճիշտ գնահատական եւ ճիշտ որոշում կայացնել եւ այո, ամենաբարձր վարկանիշներից մեկն է։ Գայանե ջան, շնորհավորում եմ, դուք մեր ազգի պատիվը միշտ բարձր եք պահում։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, շնորհավորում ենք։